Մեկ օրում արվել է 4109 թեստ, որից 1589-ը դրական արդյունքով։ 24-ըանվան տածքում մահացել է կորոնավիրուս ունեցող 36 մարտ։ Փաստացի բուժումեստանում 38000 հիվանդ։ Առողջապահական նախարարության տվյալով հոսպիտալացման իրենց հերթին է սпасում 375 քաղաքացի։ Նրանցից շատ ծանրը 25-ն են։ Այս պիսով վարակvastերի ընդհանուր թիվը հասել է 120459-ի։ Մեկ օրում վարակը հաղթարել է 1726 մարտ։ Ընդհանուր արմամ բարողջացել է 80069 մարտ։ Մահվան ընդհանուր դեպքերի թիվը հասել է 2308-ի։ Առողջապահական համակարգում այս պահին ամենամեծ խնդիրներից մեկը թթվածինն է, որը մատակարարվում է բժշկական կենտրոններին։ Հոսպիտալացված քաղաքացիների մեծ մասի համար առավել կարևոր է թթվացինը, քանի որ առանց դրա դեղորայքն անօգուտ է։ Նախարարությունը շուտով թթվացինի նոր կայաններ ձեր կգбері։ Դրանցից 4-ը միջև տարևերջ կստանան։ Աշխարհում վարակվածների թիվն անցավ 56 միլիոնը, մեկ օրում գրանցվել է մահվան ռեկորդային ցուցանիշ՝ 10493 դեպք։ Ամբողջ աշխարհում վարակա հաղթարել է 39.87000 մարդ։ 1.346000-ը մահացել է։ Վարակագիրների մահերի ու նոր դեպքերի թվով առաջատարն ամերիկան է, որտեղ մեկ օրում արձանագրվել է 139.000 նոր դեպք։ Ընդհանուր 11.698.000 վարակագիր։ 8.913.000-ը երկրորդ տեղում Հնդկաստանն է։ Հաջորդում են Բրազիլիան, Ֆրանսիան եւ Ռուսաստանը։ Ֆրանսիան վարակագիրների թվով հատեց 2 միլիոնը։ Այստեղ վերջին 1 օրում 14000 նոր դեպք է գրանցվել։ 24 ժամում 625 ռացիոնտ է մահացել։ Ավետիս Հարությունյան, ժամերիատվական